ազատության հրապարակի հարթակից հայտարարություն արեցի, որը կարծես թե համեմատաբար հանրության շրջանում շատ մեծ եւ շատ լայն արձագանք ա գտել։ Այդ արձագանքը, այդ հայտարարությունը հետեւյալն էր, որ ես ասացի, որ համերաշխության ձեռք եմ մեկնում Հայաստանի բոլոր ընդդիմադիր քաղաքական ուժերին, ովքեր իրենց համարում են ընդդիմադիր քաղաքական ուժ եւ ովքեր դեմ են Սերժ Սարգսյանի երրորդ ժամկետին։ Եվ ես հարկ եմ համարում նորից այդ հայտարարության դետալները կրկնել, որովհետև այո, մենք շատ հաճախ իրար դեմել ենք խոսած, շատ սուր ենք խոսած, երբեմն նույնիսկ իրար հասցեին ասել ենք վիրավորական արտահայտություններ, կծել ենք, չորել ենք եւ այլն, բայց ես կարծում եմ, որ մենք ժամանակն ա եկել, որ մենք իրար ներենք այդ ամեն ինչը, ոչ թե հանուն իրա, այլ այստեղ կանգնած այս ժողովրդի եւ այստեղ եկող ժողովրդի։ Եվ գիտեք ինչ, Հայաստանում գիտեմ, ելեմ ասում, Հայաստանում քաղաքական գործիք չկա, Հայաստանում ընդհանրապես մանավանդ մեր ժողովրդի, մեր բծախնդիր եւ շատ պահանջկոտ ժողովրդի շրջանում այդպիսի մարդ չկա, որին անուն պոզուկո չկարողանան կպցնել։ Բայց ես կարծում եմ, որ այս քաղաքական գործընթացում մենք պետք է ամենակարևորը համերաշխությունը ապահովենք Հայաստանի Հանրապետությունում։ Մեր խնդիրն է ապահովել համերաշխություն մինուս Սերժ Սարգսյան մտնելով։ Համերաշխություն մինուս Սերժ Սարգսյան։ Մինուս հանրապետական եւ Սերժ Սարգսյան, եւ դա մեր խնդիրը։ Եվ այսօրվանից մենք արդեն ունենք արձագանքներ մեր երեկվա հայտարարության մեջ, այսօր առավոտ այստեղ ա եկել, եւ եթե չեմ սխալվում, այս պահին էլ այստեղ ա Ռաֆի Հովանիսյանը։ Այստեղ եկավ նաեւ ազատ դեմոկրատներ կուսակցության ներկայացուցչական խումբը Խաչատուր Քոքոբելյանի ներկայությամբ։ Այստեղ է նաև շատ ավելի շուտ քայլարշավով մեզ միացել էր նույնիսկ այդ համերաշխության ձեռքից առաջ երևի ինքը առանց որևէ կոչի մեզ միացել էր ազգային ինքնորոշման միավորման նախագահ Պարուհի Հարիկյանը մի խոր կողմնակիցների հետ։ Նախավերջին օրվա ճամբարում մենք նույնիսկ շատ լավ ժամանակ անցկացրեցինք, իրար հետ երգեցինք, զրուցեցինք, քայլեցինք, եւ ես ուզում եմ ընդգծել, որ երեք սոցիալական ցանցերից տեսա նաեւ, որ Հայազգային կոնգրես կուսակցության առնվազն երիտասարդական թևի ներկայացուցիչները շատ ակտիվ մասնակցել են մեր հավաքին, ես ուզում եմ ինձ նույնպես ծափահարել։ Եվ ուրեմն մեր խնդիրը հետևյալն է. ապահովել համերաշխություն մինուս Սերժ Սարգսյան բանաձև։ Ես նույնիսկ ՀՀԿ-ին չեմ ասում, որովհետև համոզված եմ, որ ժողովրդի ճնշման դեպքում ՀՀԿ-ից բազմաթիվ մարդիկ մենակ են թողնելու Սերժ Սարգսյանին։ Եթե ժողովուրդը կանգնեց հանրապետականից բազմաթիվները իրենց քայլը անելու են, ոչ թե միանալու են կամ ինչ, այլ նաև իրենք իրավիճակից դրթված իրենց քայլն են անելու։ Հիմա մենք այսօր մեր հավաքը, քանի որ տեղի ա ունենում այսպես մի քիչ բան իրավիճակում, փոփոխված իրավիճակում, մեր գաղափարը հետևյալն է, իդեան հետևյալն է, ներողություն, ես ուզում եմ ընդգծել, որ այստեղ ա նաև ազգային համաձայնություն կուսակցության ղեկավար Արամ Հարությունյանը, խնդրում եմ ծափահարել։ Ճիշտ է, Էրիկ, բայց ես այսօր չտեսա իրան։ Դե այդ թեմայի խոսակցություն չենք ունեցել, ամենայն դեպս ասում են, որ հրապարակում այս պահին նոր ժամանակներ կուսակցության նախագահ Արամ Կարապետյանն է։ Տեսել եք։ Այստեղ է։ Եվ սա կարծում եմ շատ լավ բանաձև է։ Համերաշխություն մինուս Սերժ Սարգսյան։ Համերաշխություն մինուս Սերժ Սարգսյան։ Եվ դա այն խնդիրն է, որ մենք պետք է իրար հետ իրագործենք։ Եվ ուրեմն, քայլ արա մերժի Սերժին։ Քայլ արա մերժի Սերժին։ Քայլ արա մերժի Սերժին։ Քայլ արա
ես պիսի մի խնդիր որ պաստորեն պաստորեն այո մեր հրապարակ ես պային բավականին բազմամարդա բայց մենք բազմաթիվ մարդիկ զանգում են ասում են որ Հայաստանում հարավաքի ժամը 6:30 է դուք ինչ իրավունք ունեք հարավաքի ժամը փոխել եք դասել եք ժամը 2-ը ոչինչ մենք հիմա կանենք հետևյալը մենք հիմա երթ կանենք սիրելի ժողովուրդ ցույց տալու մեր հզորությունը ցույց տալու մեր միասնությունը հարենացնելու համերաշխություն մինուս Սերսարքսյան բանաձևը եւ կվերադառնանք այստեղ 16:30-ին մենք մի հատ կհասկանանք Սերսարքսյանին որ ես լրիվ լուրջ եմ ասում որ ով գիտի որտեղ են Եթե գիտի որ ինչ որ պատգամավոր իրատուն մտավ եւ այլն հանրապետական, ասեք մենք պետք է շրջափակենք իրա։ Սիրտս հանրապետական շրջափակելա ուզում ժողովուրդ ջան։ Հանրապետականը մանկալից որ շրջափակեմ, դե ցավը տանեմ։ Օգնեք մեզ այդ հարցում։ Հայաստանի հանրապետությունը ծածկում է։